2018-ից հետո նմանատիպ դատական գործընթացների պարբերաբար ականատես են լինում։ Ինչ գնահատական կտան։ Դատա իրավական համակարգը հայտնվել է Նիկոլ Փաշինյանի ուզուրպացիայի մեջ։ Նիկոլ Փաշինյանը ուզուրպացրել է դատա իրավական համակարգը, ինչպես ուզուրպացրել է ընդհանուր առմամբ իրավապահ համակարգը, այսինքն ոստիկանները, դատավորները, դատախազները գործիք են դարձել Նիկոլ Փաշինյանի ձեռքում, եւ ես ուզում եմ եւս մեկ անգամ նշել, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ միայնակ է թողելու եւ ասելու է, որ դուք եք մեղավոր եղել, դատավորներ, դատախազներ, քննիչներ, ոստիկաններ, ասելու է, որ դուք եք որոշում ներկայացրել, այլ ոչ թե ինքը։ Դրա համար ես ձեզ խորհուրդ եմ տալիս եւ հորդորում եմ վերադառնալ կառուցողական դաշտ, վերադառնալ իրավական դաշտ եւ գնահատականները եւ որոշումները կայացնել իրական, իրավական գնահատականներից ելնելով։ Այսինքն չկայացնել Նիկոլ Փաշինյանի հաճո որոշումներ, այլ կայացնել որոշումներ, որոնք իրականում Հայաստանի Հանրապետության օրենսգրքի մեջ են, մեջ կարող են գտնվել։ Այսինքն Նարեկը եւ Վազգենը ձերբակալվել են եւ կալանավորվել են խոսքի համար, եւ այդ խոսքը դուք կարող եք լսել յուրաքանչյուր քաղաքացուց, հարգելի դատավոր կամ դատախազ, որ դուրս եկեք փողոց, Նիկոլ Փաշինյանի մասին կարծիք հարցնեք, ձեզ բոլորը կպատասխանեն Վազգենի եւ Նարեկի արտահայտած արտահայտություններով։ Այսինքն ես այսօր եւս մեկ անգամ ուզում ասեմ, որ մենք եկել ենք աջակցելու Սամսոնյան, Նարեկի եւ Վազգեն Սաղաթելյանին, եւ հույս ունենալով, որ դատավորները, դատախազները եւ ընդհանուր առմամբ դատաիրավական համակարգը վերջապես դուրս կգա Նիկոլ Փաշինյանի ճանկերից եւ կկարողանա իրականացնել իսկական արդարադատություն։ Շնորհակալություն։